Եվ էլի ուզում եմ վերադառնալ քննարկման ոճին եւ դիսկուրսին։ Իսկապես թույլ տվեք ասել, որ մեր քննարկումները, վերջին երկու օրի մեր քննարկումները ձևավորում են խորհրդարան կառավարություն նոր հարաբերությունների, իմ կարծիքով, համենայն դեպս դրա նախանշանները կա։ Ես համաձայն եմ, որ այնտեղ, որտեղ չկա իրականում այսպես ասած, ընդհանրապես կրքեր բորբոքելու տրամաբանությունից մենք պետք է փորձենք դուրս գանք, որովհետև էդ էլ են հին դիսկուրսի տրամաբանության մեջը։ Հին դիսկուրսի համար հիմա ժամանակակից Հայաստանում տեղ չկա։ Եվ ես հիմա ձեզ մի բան ասեմ, որ շատ վաղուց եմ ուզում ասել, ուղղակի վստահ չեմ, ճիշտ է տենց բան ասելը որևէ վարչապետի կողմից թե չէ, բայց այսօրվա քննարկման արդյունքում ես այդ բանը պետք է ասեմ։ Տեսեք, Հայաստանում կառավարության և կառավարության ղեկավարի, երկրի ղեկավարի տրամաբանությունը համենայն դեպս կողքի ընկալմամբ և իրականում էլ այդպես է եղել, որն է եղել առաջին խնդիրը որևէ իշխանության։ Առաջին խնդիրը եղել է իշխանությունը պահելը։ Եվ ամբողջ գործողությունների տրամաբանությունը ձևավորվել այդպես։ Ի վերջո ինչի են ընտրությունները կեղծվել, որովհետև օրակարգի թիվ 1 խնդիրը եղել է իշխանությունը պահելը։ Ինչու են երկրում քաղբանտարկյալներ եղել, որովհետև թիվ 1 խնդիրը եղել է իշխանություն պահելը։ Ընդհանրապես ինչու է կոռուպցիա եղել, որովհետև թիվ 1 խնդիրը եղել է իշխանություն պահելը։ Ինչու են քաղաքական հետապնդումներ եղել, ինչի են տենց խրցերով բաները, լրատվամիջոցներ առել և վաճառել, որովհետև թիվ 1 խնդիրը եղել է իշխանության պահելը։ Ես ուզում եմ հիմա ասել ձեզ, որ ես հույս ունեմ, որ գիտեք Հայաստանի հանրությունը և ժողովուրդը, դա մեր օրակարգում, իմ օրակարգում, ընդհանրապես իշխանությունը պահելը ոչ միայն առաջին կետը չի, այլ ընդհանրապես իմ օրակարգում այդպիսի հարց գոյություն չունի։ Սա ինչի համար եմ ասում, որ այն հին դիսկուրսը, որ պետք է մեկը երեք էլ ասի, մեկի ոտի տակը քանդի, մեկը մեկի ոտի տակը քանդի, նույնիսկ եթե այդպիսի դրսևորումներ լինեն, ինչ-որ մեկը դրա գայթակղությունը ունենա, այդ հարցը իմ օրակարգում չի եղել, չի լինելու, եթե հանկարծ որևէ պահի այդ հարցը իմ օրակարգում հայտնվի, ես կհամարեմ, որ այն ճանապարհը, որ անցել եմ, իզուր եմ անցել։ Հետևաբար սա հնարավորություն է, ես էլ եմ ասում, հնարավորություն է մեզ բոլորիս համար, որ մենք այն ջանքը, որ մենք կարող ենք գործադրել, և այն էներգիան, որ մենք կարող ենք գործադրել երկրում որակական և խորքային համակարգային փոփոխություններ անել, մենք այս ժամանակաշրջանը իսկապես օգտագործենք դրա համար։ Հայաստանի Հանրապետությունում ընտրություններ չեն կեղծվելու այլևս։ Հայաստանի Հանրապետության կառավարության օրակարգում իշխանություն պահելու հարց գոյություն չունի այլևս։ Իմ օրակարգում այդպիսի խնդիր չի լինելու երբեք, չի լինելու երբեք, և հետևաբար այս նոր տրամաբանությունը դիսկուրսի և քննարկման նոր որակ և մակարդակը պահանջում, որովհետև մեզ էստեղ բերել է ժողովուրդը, և մեզ էստեղից կարող է հեռացնել ժողովուրդը։ Եվ դա չի լինի ցնցում, չի լինի ես իմի ինչ, բայ գնանք բան անենք, ամեն, այո, բայց սա չի նշանակում նաև, հակառակ մեկնաբանությունն էլ չլինի, թե մենք որևէ կերպով կհրաժարվենք այդ ծառայությունը միջևերջ և ամենացորդ անել։ Սա չի նշանակում, որ մենք կկասկածենք որևէ ապօրինության ամենակոշտ և ամենավճռական ձևով հակադարձել։ Ես նկատի ունեմ, այդ կուլտուրան էլ պետք է Հայաստանում փոխվի։ Երբ որ Հայաստանում մի քանի անգամ են վարչապետ ընտրվելուց հետո առաջին օրերից սրան անդրադարձել եմ, երբ որ Հայաստանում կա այդ բանը, որ քաղաքավարությունը շատ հակվածություն կա, որ ընկալել որպես թուլություն, որ ասում ես մեմ, սա մեզ այդ դուքով է խոսում, ժպտում, բան ես կարող, հա, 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 ես բանտով անցած մարդ եմ, և հույս ունեմ, որև մեկ իրա հոտառությունը չի կորցնի, հակառակ դեպքում ստիպված կլնենք արագ վերականգնել, բայց էլի եմ ասում, սա մեզ բոլորիս համար նոր հնարավորություն է բացում և համագործակցության նոր որակ ստեղծելու հնարավորություն։